Ես էլի մի հատ լայֆհակ եմ փորձարկել։ Գիշերը վազել սենց կապել եմ, քնել եմ։ Այսինքն կապել չէ, հյուսել եմ, սենց չգիտեմ հետևից։ Սենց հյուսել եմ, ասում եմ Մարկոս նայ, ես բան եմ, ռնգեղջյուր։ Մարկը ինձ կոմպլիմենտ արեց, ասելով որ ոչ, դու ռնգեղջյուր չես։ Ասաց որ ես միաեղջյուր եմ, այսինքն единорог։ Ես էլ ինձ լավ զգացի։ Ընդարձակում տեսա մի հատ վիդեո, որ մի աղջիկ էսպես հետևից հյուսելով մազեր էսպես գալիս է, այստեղ կապում է եւ գիշերը քնում է, առավոտյան քանդում է, ասաց մի հատ պրիչոլկա է լինում։ Ասել լավ, ես էլ փորձեմ, հիմա ցույց տամ հետևը սենց ես էլ այսպես հյուսել եմ ինքս։ Մի խոսքով, հիմա միասին քանդելու ենք այս գեղեցկությունը։ Տեսնենք ինչ է ստացվել, այս անգամ ինչ եմ արել իմ գլխին։ Դե ինչ, քանդում ենք։ Настал момент X։ Տեսնենք այս մի լայֆհակը։ Տեսեք, ես փորձում եմ, որ դուք էլ էլի սխալներ չանեք, տեսնեք, չի ստացվում, չանեք էլի, էլ չտանջվեք։ Հետո սենց տիպը խառնում էր։ Եվ ինչ որ բան ա եղել, բայց լավ, փորձենք հələ մի քիչ խելքի բերենք։ Ես այստեղ միջարոց շատ լավ, ահա, соль для волос, բան, Արավիա բրենդի, ես երբ որ խուճուճներ եմ անում, սրանով եմ անում եւ մուսով, շատ դուրս եկել։ Հիմա փորձենք մի քիչ խելքի բերել աղով։ Մեկը, բայց շատ շատ ված չի, հա։ Այս մասն ա, փորձենք մի քիչ էլ յուղ անենք մազերի ծայրերին, որ ավելի գեղեցիկ լինի։ Եթե ինչ որ մեկը հյուսեր, ավելի լավ կլիներ։ Այս մասը յուղ է, այս պետք է պահել, ասեմ։ Սերը պետք է պահել։ Փաստորեն լավ էլ մազեր ունեմ։ Կարելի է ուղղակի գոնե, որպեսզի էլ ավելի գեղեցիկ լինի։ Այս մասը գեղեցիկ սենց, ау, բան հավաքել։ Ոչ։ Չգիտեմ։ Որ այստեղ մեջտեղը բացում եմ, հետո սենց պատտում եմ, բայց իմ մազերը մի փոքր կարճ են, ինձ թվում է այդ էֆեկտի համար։ Մի փոքր չէ, լավ կարճ։ Այ, տանջվեցի, էլի տանջվեցի մազերի ձեռը։ Հիմա այս պոզերն էլ հեսա կհավաքենք։ Ահա։ Դե ոչինչ։ Իմացեք, որ եթե գեղեցիկ հյուսող լինեք, գեղեցիկ նորմալ հյուսեք ձեր մազերը, այնպես չի որ վատ է։ Մի հատ էլ։ Դե ինչ, ասեմ, որ ինձ հետաքրքիր ստացվեց։ Ոնց է շատ մազեր ունեմ։ Львица, львица։ Այ, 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 այս էլ էսպես, այս լայֆհակն էլ էսպես այսօր։